Երբ Ջեսուսանա Պետրոսյանն Instagram-ի դեպքում հրապարակել է դստեր լուսանկարը, որոնք իսկ գրել է. Իմ աղջիկն այսօր դարձավ 5 տարեկան, 5 տարի առաջ առաջին անգամ հասկացա, թե ինչ երջանկություն է լինել մամա։ Իմ աննման, իմ տաղանդավոր ու արտիստիկ թողքո բոլոր երազանքները հատարհատ իրականություն դառնան։ Շնորհակալ եմ, որ հենց իմ աղջիկն էս գրել է երգչուհին։ Նշենք, որ երգչուհին եւ ամուսինը Գևորգ Գասպարյանը ունեն 2 երեխա՝ աղջիկ եւ տղա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։